Երկորի աշխատան կային այց Հուսաստան վարճապետ Փաշինյանը մասնակցելու է Սանք պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովին։ Ոչ թե թավշյա, այլ երկաթե հակահարված բռնության կոչերին։ Վարչապետ Փաշինյանը խիստ ցուցումներ է տվել ուժային կառույցների ղեկավարներին։ Պետական աջակցություն կարգտից տուժած գյուղացիական տնտեսություններին։ Էկոնոմիկայի նախարարը պարզաբանումներ է տվել։ Ինչպես են ծախսվել բյուջետային միջոցները։ Ազգային ժողովում շարունակվում է 2018 թվականի պետական բյուջեի հաշվետվության ներկայացումը։ Առանց հաշվառման համարանիշների երթևեկողները կտուգանվեն, ԲԿ-ը հորդորում է քաղաքացիներին կատարել օրենսդրության պահանջները։ Տեղափոխել են Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն, ԵԿՄ նախկին նախագահ Մանվել Գրիգորյանի ինքնազգացողությունը կրկին վատացել է։ Սուդանում լարված իրադրություն է նեղոս գետում, Սուդանի Մարիա քաղաք Խարթումի շրջանում 40 մարմին է հայտնաբերվել։ Արդյոք արժե մասնակցել Ուկրաինայում սպասվող խորհրդարանական ընտրություններին, թե ոչ, Սահակաշվիլին Facebook-յան հարցում է սկսել։ Դաշնակից ուժերի 156 հազարանոց բանակը սկսեց Ֆրանսիայի ազատագրումը, 15 երկրների առաջնորդներ մասնակցում են Նորմանդիայի ափանման 75-ամյակի նվիրված միջոցառումներին։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը այսօր երկորի աշխատանքային այցով մեկնել է Ռուսաստան։ Նա մասնակցել է Սանկտ Պետերբուրգի միջազգային տնտեսական համաժողովին և հանդես է գալու ելույթով։ Նիկոլ Փաշինյանը հանդիպում կունենա Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Նախատեսվում են հանդիպումներ նաև այլ երկրների առաջնորդների, կառավարությունների ներկայացուցիչների և միջազգային կազմակերպությունների ղեկավարների հետ։ Նիկոլ Փաշինյանը հանդիպում կունենա Սանկտ Պետերբուրգի հայ համայնքի հետ, հանդես կգա Մամուլի Ասուլիսով։ Մինչ Պետերբուրգ մեկնել է, Նիկոլ Փաշինյանը վարել է կառավարության հերթական նիստը։ Կառավարության այսօրվա նիստը վարչապետ Նիկոլ Փաշինյանը սկսել է իրավապահ համակարգին հանձնարարականներ տալով։ Նա նկատել է, որ վերջին շրջանում որոշ քաղաքական ուժերի կողմից հաճախ են հնչում բռնության կոչեր, դրանք ուղղակի սպառնալիք են հասարակության անվտանգությանը և այդպիսի կոչերին անհրաժեշտ է խիստ ոչ թավշյա, այլ երկաթե հակահարված տալ, նշել է Նիկոլ Փաշինյանը։ Եվ նույնիսկ տեղի են ունենում այս առումով կազմակերպված ակցիաներ, որոնց հիմնական ասելիքը հետևյալն է, որ ահա իրենք պատրաստվում են Հայաստանում բռնությամբ քաղաքական հարցեր լուծել։ Եվ այս ասելիքը ռիտորիկան գնալով ավելի կազմակերպված բնույթ է ստանում և նույնիսկ մենք օպերատիվ տեղեկություններ ունենք, որ այդ շրջանակների որոշ հատվածը որոշել է, այսպես ասած, սևազգեստ մարդկանց խմբեր ձևավորել, որոնք քաղաքում կշրջեն և որոշակի տրամադրություն կփորձեն ստեղծել, որոշակի լկտի պահվածքով աչքի ընկնել և այլն և այսպես շարունակ։ Այս ամենի համատեքստում ես ուզում եմ արձանագրել, որ այն երկրում, որտեղ հաղթել է ոչ բռնի թավշյա հեղափոխությունը և որտեղ տեղի են ունենում բռնության կոչերը, այս պայմաններում իրավապահ համակարգը չի կարող լինել թավշյա։ Եվ այս պայմաններում իրավապահ համակարգը պետք է շատ կոշտ հակահարված տա բոլոր նման երևույթներին։ Այդ սևազգեղծ խմբերին պետք է տեղորոշել, սև շորերի հարցը լուծել, ծաղկավոր բաբջկան կապել և ճանապարել վառ ծաղիկներով հնարավորինս և ճանապարել բնականոն քաղաքակիրթ օրինական կյանքի։ Պարոն Օսիպյան, պարզ է խնդիրը առաջադրված։ Այո, պարոն վարչապետ, կատարի։ Պարոն Վանեցյան, պարզ է խնդիրը առաջադրված։ Պարոն վարչապետ, պարզ է կատարի։ Պարոն Դավթյան, ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ դատախազությունը նույնպես այս երևույթներին ոչ միայն մոտենա ուղղակի քրեական օրենսգրքի այս կամ այն հոդվածի զուտ առանձին վերցրած մեկնաբանության տեսակետից, այլև ընդհանրապես հարային անվտանգության տեսակետից, որովհետև իմ կարծիքով կոնկրետ գործողություններ են արվում փողոցում քայլող քաղաքացիների շրջանում
պաշտպանվածության զգացումը խաթարելու համար։ Սա հանրային անվտանգության եւ ազգային անվտանգության խնդիր է։ Եվ այս հարցերին մոտենալ ուղղակի զուտ քրեական օրենսգրքի մի հոդվածի շրջանակներում ես կարծում եմ այդքան էլ արդարացված չի։ Կառավարության այսօրվա նիստում Կրթության և Գիտության նախարար Արայիկ Հարությունյանը տեղեկացրել է, որ Երևանից որոշ լրատվամիջոցներում տեղեկություններ են պատտվում, թե ապրիլյան պատերազմի մասնակիցները և հերթապահություն իրականացրածները զրկվել են ուսման վարձի զեղչի 20%-ից։ Նախարարը ասել է, որ դա չի համապատասխանում իրականությանը։ Վարչապետն էլ նկատել է, որ այդպիսի տեղեկություններ տարածել է ներքաղաքական իրավիճակը ապակայունացնելու տրամաբանության մեջ։ Ըստ հրապարակումների քաոսային իրավիճակը Բուհերում եւ համատարած թույլ չեն տալիս այս պատճառով, որպեսզի մասնակիցները ապրիլյան պատերազմի եւ հերթապահություն իրականացրածները մասնակցեն քննությունների։ Այդ որ ասում եք կները քաոսային վիճակա, չէ՞։ Մարդիկ կան ուզում են երկրում քաոսային վիճակ ստեղծել, չեն կարողանում, որոշում են, որ սոցիալական ցանցերում, մամուլում, տենց գրեն, որ քաոսային վիճակա, լարված իրավիճակ, ներքաղաքական անկայունություն, պայթունավտանգ իրավիճակ։ Այդ նույն բանի, նույն շրջանակի շղթայի տարբեր օղակներն են։ Այսինքն կարճ ասած, ոնց կարող ընդհանրապես այդպիսի բան լինել։ Այդ էլ թեզն է, ապրիլյան պատերազմի մասնակիցների վարձերը չեն տալիս, պատերազմի մասնակիցները չեն հարգում, հողերը ծախեցին, տվին, առածա, ծախածա, ամեն ինչ, այդ նույն մարդիկ են, այդ նույն մարդիկ եւ այդ նույն շրջանակները։ Եվ սա արդեն իսկապես ազգային անվտանգության խնդիր է, պարոն Վանեցյան։ Պետք է հասկանանք, այսինքն հիբրիդային պատերազմ են վարում այդ մարդիկ կոնկրետ Հայաստանի Հանրապետության դեմ։ Եվ այդ մարդկանց անուն ազգանունները շատ կոնկրետ հայտնի է։ Այսինքն լավ հասկացանք 1 2 3 4 Այսինքն այդ գող ավազակները իրենց պետք է այս երկրում լավ զգան, դրանք պետք է մայթերի տակով բան դրած մասկերովկայով քայլեն, դրանք ով են ընդհանրապես։ Սա ազգային անվտանգության խնդիր է, եւ լրջորեն զբաղվեք այս հարցերով։ Ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը կառավարության նիստից հետո լրագրողների հետ խոսել է վարչապետի հանձնարարության մասին, ավելի կոշտ լինել օրինախախտների եւ բռնության կոչանողների նկատմամբ։ Օսիպյանը ասել է, որ ոստիկանությունը կկատարի իր վրա դրված պարտավորությունները։ Կան մարդիկ, համակարծիքի են պարոն վարչապետի հետ, որ փորձում են ինքնահաստատվեն, ինքնադրսևորվեն, դրանով իսկ ցույց տան, որ իրենք կարող են ամեն ինչ թույլ տալ իրենց Հայաստանի Հանրապետությունում, բայց վստահեցնում եմ ձեզ, դա ընդամենը իրենց կարծիքն է, եւ Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկը չի կարող, անդրադառնալ եմ համարում, ես միանում եմ վարչապետի այն կարծիքին, որ բռնությունը եւ բռնության կոչեր անողները անթույլատրելի են համարում եւ իրենք կարժանանան ինքներդ կամուզվեք, եթե այդպիսիներ լինեն ոստիկանության եւ իրավապահ կառույցների կոշտ օրենքի սահմաններում միջամտություն։ Կառավարության նիստից հետո լրագրողների հարցերին պատասխանել է նաև էկոնոմիկայի նախարարը Տիգրան Խաչատրյանը, անդրադարձել է վերջին օրերին տեղացած կարգտի ստուժած գյուղացիական տնտեսություններին պետական աջակցության հարցին։ Կապված նրանց ինչ մշակաբույսեր են եղել այնտեղ եւ ինչ կանով են ազդվել այդ բնական երևույթ։ Լավ, ինչ աջակցություն է տրամադրել, փոխհատուցում լինելու է չլինելու։ Հիշեք նախորդ տարիների դեպքերը, անցյալ տարի առաջին անգամ նման դեպքում եղավ գումարային աջակցություն, այո, 500 միլիոն դրամը չգերազանցող գումար էր նախատեսված։ Մենք որպեսզի կարողանանք ասել, թե որ դեպքում որ չափով աջակցենք, պետք է մոտավոր պատկերացում ունենանք, թե տարվա ընթացքում որքան շատ կարող են ունենալ նման դեպքերը։ Համապատասխանաբար, եւ եթե մեկ նախորդ տարի նույնպես ըստ էության փոխհատուցումը տեղի ունեցավ աշտանը, ինչը նշանակում է, որ բոլոր այն ամիսներին, որոնք ամբան ամիսներն էին, նման հանձնաժողովներն աշխատեցին, իրենց գնահատականները ձևավորեցին, մենք կարծում ենք, որ այդ տվյալները ամփոփելուց հետո նոր կկարողանանք փոխհատուցման չափին վերաբերյալ որևէ բան ասել։
Պետական եկամուտների կոմիտեն արձագանքելով վերջին շրջանում քաղաքացիներից ստացված հազանգերին պաշտոնական հայտարարություն է տարածել, որտեղ մասնավորապես ասվում է, որ ավտոմեքենաների ներկրման ժամանակ մաքսային մարմինների կողմից տրամադրված որևէ փաստաթուղթ չի կարող հիմք հանդիսանալ օրենքով նախատեսված առանց հաշվառման համարանիշների երթևեկելու հետևանքով խախտումները չարձանագրելու համար։ Հետևաբար չիմացություններից խուսափելու նպատակով ՊԵԿ-ը հորդորում է քաղաքացիներին կատարել օրենսդրության պահանջները։ Ազգային ժողովի հանձնաժողովներում շարունակվում են 2018 թվականի բյուջեի կատարողականի քննարկումները։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի եւ ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանը ներկայացրել է 2018 թվականի բյուջեում դրամաշնորային ծրագրերի վերաբերյալ հաշվետվությունը։ Ծախսային մասում մենք ունեցել ենք վարկերի հաշվին եվրոպական ծագում ունեցող վարկերից 11.7 միլիարդ դրամի օգտագործում, ուղղակի որպեսզի պարտեն թե ինչ տավալի մասնախոսքը, սա ասեմ, որ մեր ծախսերի ընդհանուր մակարդակի մեջ այն ունի ընդամենը 0.8% տեսակարար կշիր, այսինքն հարկերպ ասած դա չի կարող գնահատվել որպես չափազանց նշանակալի։ Եվ բացի դրանից նաև մի խումբ գործառություններ կան, որոնք պետությունը վերցնում է վարկ, բայց նույն ժամանակ, քանի որ այդ վարկը այն ենթակառուցվածքների համար է, որոնք ըստ էության ընկերությունների միջոցով են կազմակերպվում, ինքը որպես ենթավարկ դրամադրում է տնտեսավարող սուբյեկտին։ Սա դասակարգվում է դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրներում։ Եվ այս մասով էլ մենք ունեցել ենք 4 միլիարդ դրամի վարկավորում, իսկ Եվրամիությունից ստացել ենք ընդամենը 15.9 միլիարդ դրամ այս նպատակով, խոսքը վերաբերում է դեֆիցիտի ֆինանսավորման աղբյուրների մեջ ամրագրված եւ արձանագրված ցուցանիշներին։ Թվով դրամաշնորային ծրագրերը, որոնք նպատակային են, 18-ն են եղել։ Ինձ հետաքրքրում է համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի շրջանակներում այն պոտենցիալը, որը մենք կարող ենք 18 թվականին ունենալ դրամաշնորների տեսքով, որոշակված ծրագրեր իրականացնելու տեսքով, որը որ չեն իրականացվել ինչ-ինչ պատճառներով։ Կա նման գնահատական, դուք ասացիք, որ ստացված դրամաշնորների 41%-ն է եվրոպական ծագման։ Ինձ հետաքրքրում է իրական պոտենցիալը ինչպիսին է եւ ինչքանը հաստատի իրացվեց 18 թվականին։ Ենթադրվում է, որ դուք նկատի ունեք այն, ինչը որ կարող էր օգտագործել նպատակային ծրագրեր ֆինանսավորելու համար, իսկ նպատակային ծրագրերը ծնվում են տվյալ ոլորտում քաղաքականության միջոցառումների արդյունքում, հետևաբար այդ դատողությունը կամ այդ գնահատականները դրամաբանական կլինի, որպեսզի ներկայացվի տվյալ ոլորտում քաղաքականության միջոցառումներ իրականացնող և դրա պատասխանատու մարմինների կողմից, որովհետև այլապես կստացվի, որ մենք ավելի լավ կտիրապետենք, թե ինչ քաղաքականության միջոցառումներ այս կամ այն ոլորտում իրականացվի, քան տվյալ ոլորտի պատասխանատուն։ Այդ դեպքում նույնպես ենթադրում եմ, որ ավելի շուտ պետք է փորձել քննել պատասխանը ոլորտային քննարկումների ժամանակ, որտեղ մենք այդպիսի ամբողջական համապարփակ պոտենցիալի գնահատական չունենք։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի եւ ֆինանսավարկային բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում զեկույցով է հանդես եկել նաեւ արտաքին գործերի նախարար Զոհրաբ Մնացականյանը, ով անդրադարձել է Հայաստան-Եվրամիություն համաձայնագրի վավերացման գործընթացին պատասխանել վիզաների ազատականացման ռեժիմի ժամկետների մասին պատգամավորների հարցերին։ Համաձայնագրի կիրարկումը բարեփոխումների եւ արդիականացման հիմնական գործիք կհանդիսանա, կօգնի Եվրոմիության ներդրումների ներգրավմանը, կխթանի Եվրոմիության հետ փոխանակումները եւ հստակ օգուտներ կապահովի ինչպես Եվրոմիության, այնպես էլ Հայաստանի քաղաքացիների համար։ Հաջորդ կարևոր հատվածը մեր աշխատանքի վերաբերվում է մուտքի արտոնագրերի ազատականացմանը։ Պատժանկետներում Հայաստան-Եվրոմիություն մուտքի արտոնագրերի ազատականացման երկխոսության մեկնարկ համագրված է Արևելյան գործընկերության Ռիգայի 15 թվականի եւ Բրյուսելի 17 թվականի գագաթնաժողովներում ընդունված համատեղ հրճակագրերում Հայաստան-Եվրոմիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրում եւ համաձայնագրում եւ մեր բանակցության ընթացքում բազմաթիվ անգամ նշում է, որ վիզաների ազատականացման շուրջ բանակցությունը պետք է սկսեմ պատեհ պահի, բայց կոնկրետ ժամկետ նշված չի, խնդրում եմ մեկնաբանել այդ պատեհ պահը, երբ ձեզ մոտավորապես մեր կողմի դիտարկման
գնահատականով երբե լինելու, եւ երկրորդը կուզեի անդրադառնալ 2018 թվականի ընթացքում Հայաստան ԵՄ-ի մասնակցությամբ ինչ ծրագրեր են իրականացվել Հայաստանում, որոնք են ավարտվել, որոնք են շարունակվում եւ ինչ արդյունքներ ունենք։ Սկսեմ ձեր երկրորդ հարցից։ Նայեք, շատ անկեղծ ասեմ, ես ձեզ երկրորդ հարցին չեմ պատասխանի։ Դրա համար է ասում, որպեսզի մենք շատ ավելի ընդգրկում պատասխան տանք ձեզ այս հարցին, մեզ անհրաժեշտ է, որ միջգերատեսչական հանձնաժողովը, որը ղեկավարում է պարոն Գրիգորյանը, միասին մենք բոլորս առիթ ունենանք դրան անդրադառնալ միասին, որովհետև նորից կրկնեմ, այնքան ծավալուն է օրակարգ Հայաստան-Եվրոմիություն հարաբերությունների, այնքան տարբեր բազմաթիվ ծրագրեր կան, որ առանձին վերցրած որևէ բան ասելը ուղղակի կարող է խնդրահարություն ունենալ։ Եվ պատե մեր դեպքում նշանակում է այսօր, իրենց դեպքում նշանակում է այն պահից, երբ որ կկարողանանք համոզել անդամ պետություններին և հանձնաժողովին, որ այս գործընթացը անհրաժեշտ է սկսել։ Մենք ունենք բավարար աջակցություն այդ առումով, բայց նաև ունենք բավարար ընդդիմություն այդ գործընթացը սկսելու համար։ Այդ առումով, որ ես նորից ուզում եմ կրկնել, որ մեր հիմնական գերակա խնդիրը այսօր ճանապարհը բացելն է երկխոսության, իցույց բերելով այն բոլոր գործառույթները, որ իրականացվել են Հայաստանում, իցույց դնելու, որ Հայաստանը պատրաստ է և կարող է այսօր սկսել այդ երկխոսությունը։ Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը շնորհավորական ուղերձ է հղել Շվեդիայի թագավոր Կարլ Գուստավ 16-րդին երկրի ազգային տոնի կապակցությամբ։ Շվեդիան Հայաստանի վստահելի և կայուն գործընկերներից է և մեր երկրում ընթացող ժողովրդավարական գործընթացների, ինչպես նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների խորացման ակտիվ աջակից է, ասվում է նախագահի ուղերձում։ Արմեն Սարգսյանը Կարլ Գուստավ 16-րդին և արքայական ընտանիքին քաջառողջություն, իսկ Շվեդիայի բարեկամ ժողովրդին հետագա զարգացում և բարորություն է մաղթել։ ԵԿՄ նախկին նախագահ Մամվել Գրիգորյանի ինքնազգացողությունը վատացել է և նրան տեղափոխել են Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Այս տեղեկությունը Շանթ Նյուզի հետ զրույցում հաստատել է Հայաստանի Հանրապետության քրեակատարողական վարչության հանրային կապերի բաժնի պետ Նոնա Նավիկյանը։ Հետևեք նաև այլ թեմաների։ Սուդանում լարված իրադրություն է Նեղոս գետում, Սուդանի Մարիա քաղաք Խարթումի շրջանում 40 մարմին է հայտնաբերվել։ Արդյոք արժե մասնակցել Ուկրաինայում սպասվող խորհրդարանական ընտրություններին, թե ոչ, Սաակաշվիլին Facebook-յան հարցում է սկսել։ Դաշնակից ուժերի 156,000-անոց բանակը սկսեց Ֆրանսիայի ազատագրումը, 15 երկրների առաջնորդներ մասնակցում են Նորմանդիայի ափանման 75-ամյակին նվիրված միջոցառումներին։ Նշված թեմաներին կանդրադառնանք Շանթ Նյուզի եթերում, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքանն էր։ Ես հիշեցնեմ նաև, որ այսօր Հորիզոնի հիմնական թողարկումից հետո 22:30-ին մենք կհեռարձակենք UEFA-ի ազգերի լիգայի խաղարկության A դիվիզիոնի երկրորդ կիսաեզրափակիչը, կհանդիպեն Հոլանդիայի և Անգլիայի հավաքականները։